ունեցող միջադեպ Հայաստանի Հանրապետությանը հարված, հարված ընդդիմադիր դաշտին։ Նախ սպասելիքները ինչպես կբացահայտվի, թե ոչ, եւ ովքեր են պատասխանատուները։ Նախ եւ առաջ ցավակցություններս Վալոդյա Գրիգորյանի ընտանիքին եւ հարազատներին։ Իսկապես երեկ առավոտը մեզ համար շատ ցնցող էր եւ ողբերգական։ Ողբերգական մարդկային առումով, որովհետեւ կյանքից հեռացավ եռանդուն քաղաքացի, կառավարման ոլորտում փորձառու, եռանդուն, բանիմաց եւ կարողունակ մարդ, որը կարողացավ շատ հաջող արդյունքներ գրանցել եւ ղեկավարել բավական այսպես մեծ համայնք։ Սա ես հանրային տեսանկյունից դիտարկում եմ մեծ հարված Հայաստանի ժողովրդավարությանը, մեծ հարված տեղական ինքնակառավարմանը, որովհետեւ անկեղծ ասած ես օրինաչափության շղթայի մի մաս եմ դիտում, այլ կերպ չեմ կարող չդիտել, որովհետեւ տեղական ինքնակառավարման ընտրությունների արդյունքներում միշտ ժողովրդի կամքը տեղ չի հասնում։ Եւ սա ժողովրդի կամքը տեղ չհասնելու ամենաողբերգական ձևն է։ Արդյունքը այդ տեսանկյունից է, ես ինձ իրավունք չեմ վերապահում իրավական գնահատականներ տալու տեսանկյունից։ Իսկ ինչ վերաբերում է պատասխանատվության հանգամանքներին, ապա բնականաբար այդ մասին արդեն իսկ խոսվել է եւ եթե այս ամենը ինչ որ մի շղթայի մասն էր, պետք է այդ ամեն ինչը ժամանակին կանխարգելվեր։ Երևս շնորհակալություն։